Միացյալ թագավորությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարուժան Ներսիսյանը հանդիպել է Միացյալ թագավորությունում Եվրոպական հարևանության և Ամերիկայի հարցերով նախարար Ուենդի Մորթոնի հետ։ Հանդիպան ընթացքում քննարկվել են թե միջազգային, թե երկկողմ օրակարգի արդիական թեմաներ։ Հաղորդագրությամբ հայտնում են նաև, որ Հայաստանի դեսպանն ու Բրիտանիայի նախարարը քննարկել են Հայաստան-Միացյալ թագավորություն համապարփակ համաձայնագրի մոտալու ստորագրման հնարավորությունը, հաշվի առնելով այն, որ համաձայնագիրը գտնվում է մշակման եզրակ Հրապակիշ փուլում։ Հիմա տեսեք, այդ համաձայնագիրը Միացյալ թագավորության հետ հարաբերությունում փոխարինելու է Հայաստան-ԵՄ համաձայնագիրը։ Այն բանից հետո, երբ Միացյալ թագավորությունը կայացրեց Brexit-ի մասին որոշումն ու ավարտեց ԵՄ-ից դուրս գալու գործընթացը։ Հետաքրքիր է անշուշտ, թե ինչով է Հայաստան-Միացյալ թագավորություն համաձայնագիրը տարբերվելու բովանդակային իմաստով։ Արդյոք հիմնական առանցքը կամ տրամաբանությունը այդուհանդերձայն է, ինչ քննարկվել ու ստորագրվել է Հայաստան-ԵՄ ձևաչափում։ Իհարկե, խոսք չի կարող լինել պայմանական կրկնօրինակի մասին, քանի որ տվյալ պարագայում տարբեր է ոչ միայն սուբյեկտը, այլ նաև ընդհանրապես քաղաքական միջավայրն ու ռազմավարությունը։ Հետևաբար Հայաստան-Միացյալ թագավորություն համաձայնագիրը պետք է արտացոլի այդ դրամաբանությունն ու այդ միջավայրում Հայաստանի ու Մեծ Բրիտանիայի հարաբերության խորացման հեռանկարը։ Իսկ այն, որ դա Հայաստանի համար ոչ պակաս նշանակություն ունեցող հարց է, որքան թեկուզ նույն Հայաստան-ԵՄ համաձայնությունն ու համաձայնագիրը, թերևս կասկածչկա։ Մեծ Բրիտանիան ՄԱԿԱԽ-ը 5 մշտական անդամներից մեկն է։ Միջազգային հարաբերությունների և աշխարհակահաղաղակականության ու աշխարհատնտեսության առանցքային խաղացողներից մեկը։ Այդ խաղացողի հետ հարաբերության խորացումը Հայաստանի համար ունի լայն նշանակություն, անվտանգային իմաստից մինչև տնտեսական հեռանկարներ։ Իհարկե, դրանք պետք է կարողանալ համապարփակ համաձայնագրից վերացել գործնական ընթացքի, որովհետև համաձայնագիրը անհրաժեշտ, սակայն հարաբերությունը խորացնելու ոչ բավարար պայման է, այն հիմք է, որի վրա պետք է կարողանալ կառուցել շենքը, իսկ դա Հայաստանի համար մեծ անհրաժեշտություն ունեցող կառույց է։ Սաներկու տարի հայ ժողովուրդը խոսում է հոկտեմբերի 27-ից դաս քաղելու մասին, բայց 22 տարի անց էլ քաղված չէ գլխավոր դասը, իսկ որն է այն։ Հոկտեմբերի 27-ի ոչրագործության ահաբեկության գլխավոր դասը երկրում հակակշիռների կայուն համակարգի ձևավորումն է, ընդ որում ոչ միայն քաղաքական, այլ ընդհանրապես հասարակական, քաղաքական և տնտեսական լայն մակարդակում։ Իհարկե, սրանով չի ասվում 27-ի մասին ամեն ինչ, որովհետև 22 տարի առաջ Հայաստանի հետ տեղի ունեցածը հետևանք էր Հայաստանի և ընդհանրապես ռեգիոնալ լայն ընդհուպ թերևս մերձավոր արևելյան մասշտաբով վերափոխումների շուրջ ռազմավարական դիմակայության մեկնարկի հետ, որ հասունանում էր խոշոր խաղացողների միջև, այդ թվում խորհրդային միության փլուզումից հետո իր հավակնությունները հավաքող Ռուսաստանի Դաշնության։ Հետևաբար, քննարկելով 27-ը, կարող ենք հանգել եզրակացությունների ամենատարբեր հիմքերի, կարող ենք դիտարկել պատճառահետևանքային ամենատարբեր կապեր, որոնցից էլ իհարկե պետք է բխեն կամ քաղվեն դասերը։ Սակայն միևնույն ժամանակ պետք է ռացիոնալ գնահատել խնդիրներն ու հասկանալ, որ անհնար է ամբողջապես և հանգամանալից մանրակրկիտ բացել 27-ի արկղը ու հաջորդիվ գալ արդեն մաթեմատիկական ճշգրտության եզրահանգումների։ Ըստ այդմ, հասարակության, պետության և համայն հայության խնդիրն է թերևս քաղել գլխավոր դասը, իսկ գլխավոր դասն այն է, որ պետությունները այդ օրինակ գլոբալ ոտնձգություններից ապահովելու համար հույժ կարևոր է այդ պետություններում ապահովել հակակշիռների վրա կառուցված հասարակական, քաղաքական և տնտեսական միջավայր, որտեղ անձինք անշուշտ կարևոր են, չեն կարող կարևոր չլինել որևէ պարագայում, բայց միևնույն ժամանակ նրանց դերը ճակատագրական չէ, որովհետև հասարակական օրգանիզմը գործում է ֆունկցիոնալ տարբեր հենակետերի վրա և մեկում առաջացած խնդիրը կարող է բերել որոշակի անսարքության, կենսունակության կամ մրցունակության դիմադրողունակության որոշակի հարցերի, սակայն չի կարող առաջացնել ողնաշարի ճողված կամ կոտրված, որովհետև պետությունն այդուհանդերձ ինստիտուցիոնալ, ոչ թե անձնավորված կառույց է, և ինստիտուցիոնալացված է նաև հանրային մտածողությունը։ Սա դասի կարևորագույն տարրն է, ինստիտուցիոնալացնել թե հասարակական, քաղաքական օրգանիզմը, ընդ որում հակակշիռների կայուն միջավայրով և կուր տրամաբանությամբ, թե հասարակական մտածողությունը, որպեսի հանրությունը դադարի պետության առաջ կամ հետ պայմանավորել, բացատրել, դիտարկել մեկ անձի կամ մի քանի անձի համատեքստում, լինեն այդ անձերը փրկիչ ըստ հանրային դիտարկման, թե հրեշ, թե ավերիչ կամ դավաճան։ Ի վերջո, տարիներ շարունակ մտածեցին, որ բավական է Լևոն Տեր-Պետրոսյանի հերացումը և կլուծվեն բոլոր հարցերն ու կյանքը կդառնա երջանիկ։
Հետո եղան մարդիկ, որ մտածեցին, թե բավական է հանել շարքից Վազգեն Սարգսյանին ու ամեն ինչ կընկնի իր տեղը։ Հետո բավական է լուծել Ռոբերտ Քոչեյանի ու Սերժ Սարգսյանի հարցը եւ վերջ։ Հիմա գեներացվում է միտքը, թե բավական է հերացնել, ոչնչացնել Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանը կհաղթարի այն խնդիրները, որոնք կանգնած են պատերազմից հետո։ Ընդ որում բոլոր այդ դիտարկումներում գուցե կան ճշմարտության զգալի հատիկներ։ Մի դեպքում շատ, մի դեպքում քիչ, սակայն լայն իմաստով այդ դիտարկումները որևէ աղերս չունեն ճշմարտության, առավել ևս պետական կյանքի ճշմարտության հետ։ Պետականություն ունեցող հանրությունը պետք է դադարի մտածել համայնքային, գավառական կամ առավել ևս գաղութային տրամաբանությամբ, երբ փնտրելով մեկին իր գլխին դնելը, ուսերի վրա իշխանության բերելը, իսկ մյուսին հերացնելը, վտարելը, վռնդելը կամ գնդակահարելը։ Այդ մտածողությունն է դառնում պետությունների հետ կատարվող գլոբալ աղետների անուղակի, սակայն խորքային հիմքը, որի վրա արդեն իրենց ռազմավարությունը պլանավորող ուժային խաղացողները գցում են իրենց կոնկրետ գործողությունների հիմքերը կամ նախադրյալները։ Անշուշտ, գիտակցելի է նաև, որ Կայուն հակակշիռների ինստիտուցիոնալ կառուցվածքով հասարակական քաղաքական օրգանիզմ կերտելը չափազանց բարդ գործ է, որ պահանջում է թե կամք, թե համբերություն, միաժամանակ նաև մեծ հմտություն եւ դիվանագիտական կարողություն, այն պարզ պատճառով, որ գործնականում չկան Հայաստանի այդ հաջողությամբ հիմնավորապես շահագրգռված խոշոր սուբյեկտներ, նրանց համար Հայաստանը դիտարկելի է լոկ իրենց ռազմավարությունների շրջանակում։ Բայց սա նաև իհարկե օրինաչափություն է համաշխարհային միջազգային կյանքում, որի դեմ իր քաղաքականությունը պետք է կառուցի 30-ամյա ժամանակի եւ պատմական տարածության մեջ չափազանց երիտասարդ մի երկիր։ Բայց երկիր, որը պետություն լինելու համար չունի այլ ելք, քան կարողանալ գտնել այդ խնդիրները լուծելու ճանապարհները, որ հաճախ պահանջում են լրություն, պաթետիկ աղմուկի եւ պրիմիտիվ մեծախոսության փոխարեն։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովը Հայաստանի իր պաշտոնակից Արադ Միրզոյանի հետ նոյեմբերի 1-ին տեղի ունեցած հեռախոսազրույցից 1 օր անց հեռախոսազրույցը ունեցել ադրբեջանցի իր պաշտոնակից Բայրամովի հետ։ Ինչպես նախապես դիտարկել էինք Միրզոյան Լավրով հեռախոսազրույցի առումով, մեծ էր հավանականությունը, որ այն կարող է նվիրված լինել առաջիկա օրերին Մոսկվայում հայ-ռուս ադրբեջանական Գերակոմ Վեհաժովի կազմակերպական հարցերի հետ։ Եվ հաջորդիվ Բայրամովի հետ հեռախոսազրույցը թերևս հաստատում է այդ դիտարկումը։ Միաժամանակ երկու հեռախոսազրույցների շրջանակում հատուկ ուշադրություն է գրավում ամենից շատ եւ զգայուն քննարկվող հարցերից մեկը՝ 3+3 ձևաչափը։ Բան այն է, որ նախորդին հայտարարություն տարածեց Հայաստանի արտգործնախարարությունը, որի խոսնակը, անդրադառնալով 3+3 ձևաչափին, նշել է, որ Երևանի համար ռեգիոնալ գործակցության եւ քննարկումների հերանեկարները դիտարկելի են, սակայն որևէ ձևաչափի համար կարևոր է դրան մասնակից պետությունների միջև հարաբերության դրական միտումների գոյությունը։ Մեզ համար սկզբունքային է նաեւ, որ այն հնարավոր թեմաները, որոնք կարող են քննարկվել այդ ձևաչափում, որևէ կերպ չհամընկնեն այլ ձևաչափերի մանդատի եւ քննարկման հարցերի շրջանակի հետ։